Մի քանի օրից կդառնանք արդեն նախկին։ Ես հավատալիվ եմ, եկել եմ թմով, մինչև վերջ կիսում եմ այդ թմի գաղափարները եւ հեռանում եմ այդ թմով։ Շատ բարդ է լինելու, անկախ նրանից ով կընտրվի քաղաքապետ, կլինի ընդդիմադիր թե քնածուն քաղաքապետ, թե իշխանական, ես տեսնում եմ շատ բարդ մեխանիզմ։ Այդ ուժերը, որ մեզ քննադատել են ոչ ռադիկալի մեջ, իրանց պատասխանը նաեւ ժողովրդը կտա։ Մեզ բառը չասեմ, բայց պատերազմ ես գնում, ընտրության ես գնում, չիմանաս քո հետո ո՞վ է գալի քո ցուցակում։